Հալելույա Փառքերի Աստված Ինչ մեծ ես դու իրոք մենք խոնարհվում ենք քո մեծափառության առջև Օրհնում ենք քո Սուրբ անունը Շնորհակալ ենք Տեր որ մեզ ստեղծել ես եւ մեզ էլ պահում ես օրհնում ես եւ դու ես մեր Փրկիչը Տեր Խոնարհվում ենք քո առաջ Փառքերի Տեր եւ որպես մեր Քահանայապետի այս կիրակի նորից մենք խնդրում ենք որ քո Սուրբ Այրյունը սրսկես ամեն մեկիս վրա Տեր Հիսուս մեզ ողորմելով սրբիր այսօր նորից քո եկեղեցին քո ժողովուրդը ամեն մեղքերից անօրինություններից եւ ամեն չարիքից Փառքերի Հիսուս մենք աղոթում ենք որ Սուրբ Սիրտ ստեղծես մեր մեջ այսօր եւ ուղիղ հոգի որ մենք ամեն օր եւ ամեն վարկյան քեզ հավատանք քեզ սիրենք Քեզ ծառայենք գոհացող սրտով եւ քո կենթանի ձայնը որպես քո գառներ լսենք եւ քեզ հետեւենք Առաջնորդիր մեզ Տեր ես խավար աշխարում օծիր մեզ որ ամեն մեկս դիմանանք ամեն փորձության եւ ամեն նեղության Խնդրում եմ Տեր սովորեցրու քո ժողովուրդը որպիսի նրանք ամեն մեկը համբերեն ամեն նեղություններին եւ հավատքով դուրս գան նեղություններից Տեր ջան որովհետև ամբողջ աշխարհը հիմա նեղության մեջ է գնում ամբողջ աշխարհը հիմա նեղված է եւ ինչպես քո խոսքն ասում եւ աշխարհը ընկնելու է եւ այլևս վեր չի կենալու տրտմություն տխրություն է լինելու աշխարհին եւ հիմա քո խոսքերն ա կատարվում Տեր իմ Աստված ամբողջ աշխարհի վրա օծիր քո ժողովուրդը Տեր Let the Father Crede și pide că era blorodă, așa de prinde că era folore. E vișcan menk aprumenk, Տեր, menk aincan hascanumenk, că meța parruțiune, e că care voruțiune merge ancum. Vorovete va așcare uzuma arans ches apri, e da ci stați vom neran. O lede și chide că era folore, blara de și chide rografronde. Vorovete vdu este, țele sa amenince, Եվ դու ես Տեր ամեն բանի Տեր։ Եվ ամեն բանի մեջ դու սեր ես դրել Տեր։ Բայց աշխարհը չի ուզում սիրով ապրի եւ դրա համար էլ քայքայվում այսօր։ Օ քրեդե շեքեդա քոլոր օֆրենդա օրտնյալ լինես Տեր։ Սովորեցրում ես, առաջնորդիր մեզ։ Քո երեսի լույսով։ Փառք ու պատիվ քեզ Հիսուս։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Տեր օրհնի ձեզ։ Նստեք Տիրոջ ներկայության մեջ, օրտնյալ լինի Տիրոջ անունը։ Ամեն։ Նայում ենք աշխարհին այսօր ու ամենքդ էլ հասկանում եք արդեն ինչ է կատարվում։ Ո՞վ է հասկանում ինչ է կատարվում։ Կատարվում է Աստծո խոսքը։ Այն ինչ որ մենք տարիներով կարդացել ենք, տարիներով հավատացել ենք, գիտենք, դա է կատարվում։ Եվ չենք ցանկանում որ դա կատարվի, որովհետև դա ուրախություն չի։ Դա շինություն չի։ Դա տանում է մարդկությանը արդեն իրա վերջին, ինչպես որ Տերն ասե։ Գիտես ինչի է քանդվում, որովհետև մարդկությունը, ազգերը ասուն որոշեցին դուս թողնել կյանքից։ Չհասկանալով որ կյանքը հենց ինքը Աստված է։ Առանց Աստծո կյանք չկա։ Մարդիկ ուզեցին առանց Աստծո ապրեն, եւ Աստված ինքը հենց սերն է։ Ո՞վ է կարդացել, որ մեր Աստված սեր է։ Աստված սեր է։ Աստված այս աշխարհը սիրով է ստեղծել եւ սիրո համար է ստեղծել։ Բայց մարդիկ որոշեցին մերժեն Աստուն եւ ապրեն իրենք իրենցով, առանց Աստծո։ Այսինքն սերը դուրս մնաց։ Եվ երբ որ սերը դուրս մնաց, Եկավ ինչ է ատելությունը։ Ատելություն, մեծամտություն, հպարտություն եւ սկսեց ազգերը բաժանել իրարից։ Բայց Աստված այնպես է ստեղծել այս աշխարհը, որ ազգերը իրար հարգեն, սիրեն, միաբանվեն, որ մեկի պակասը մյուսով լրացվի։ Բայց այսօր մենք ինչ ենք տեսնում։ Բաժանվել են, ամեն մեկը ասում է ես եմ, որ կամ, առանց ինձ դու չես կարող։ Ու տեսնում ենք, որ բոլորն էլ տխրել են եւ բոլորի մոտ սկսվում է
ինչ որ բանի դեֆիցիտ։ Մեկի մոտ գազի, մյուսի մոտ նավթի, այլ մյուսի մոտ տեխնոլոգիաների վերջի։ Եվ այսպես, ու հասկանում ես, որ աշխարը քայքայվում է։ Ո՞վ է հասկանում։ Ու գնում է իր վերջին։ Եվ ուզում ես գոռաս, ասես, այ ժողովուրդ, այ ազգեր, Աստված մեզ ստեղծել է սիրո համար, որ մենք իրար սիրենք, ներենք, սիրենք, ըմբռնումով մոտենանք։ Բայց ոչ ոք չի հասկանում, որովհետև տիրոջ խոսքն է կատարվում։ Ամեն բան մոտենում է իր վերջին։ Եվ այսօր ես ուզում եմ հենց այս խոսքով սկսեմ։ Ժողովուրդ ջան, ինչ որ անցած շաբաթ սկսեցի, այդ Սուրբ Հոգին նույն բանը դրեց իմ սրտին, որ այդ խոսքով սկսենք այս շաբաթ նորից, որովհետև մենք տեսնում ենք, որ վերջն է, եւ մենք պետք է մտածենք սրա մասին եւ տեսնենք ինչ առաջարկում մեզ Աստված, ո՞նց ապրենք, ինչ անենք, ո՞նց ապրենք, ամեն ինչը գնալով թանկանում է, անցած շաբաթ զգացիք, որ ինչ-որ բաներ է թանկանում, ձեթ է թանկանում, ժողովուրդը լցվել են խանութները, շաքարավազն է թանկանում, ալյուրն է թանկանում, նայում եմ բիզնեսմենների հետ զրուցում եմ, շփվում եմ, որոնք սնուն չեն վաճառում, ասում եմ, մեր մոտ գործը կանգնած է, իսկ որոնք սնունդով են զբաղված, ասում եմ, շատ ուժեղ է գործը, բայց գնալով ամեն ինչ թանկանում է, որովհետև ինչ որ բան զգացել են մարդիկ, ճիշտ է թե չէ։ Եվ վերնագրել եմ խոսքը, որ ուզում եմ ձեզ հետ խոսեմ այսօր, այսպես, հավատքը քեզ դուրս կհանի նեղությունից։ Մենք տեսնում ենք, որ նեղություններ ա սկսվում, ժողովուրդ ջան, ես չգիտեմ ում կյանքում ինչ նորություններ կար, բայց նոր նեղություններ ա սկսվում ես աշխարի վրա, ամեն, ինչ որ նոր նեղություններ ա սկսվում, Մատթեոս 24-րդ գլուխ, երրորդ խոսքից, Եվ երբ որ նա ձիթենյաց սարի վրա նստած էր, նա, Հիսուսը, աշակերտները առանձին նրա մոտ եկան և ասեցին, ասիր մեզ, այդ երբ կլինի և ինչ կլինի քո գալստյան և աշխարհքի վերջի նշանը։ Հիսուսն էլ պատասխանեց ասեց նրանց, զգուշ կացեք, որ մեկը ձեզ չխապի, առաջինը չխապնվեք, որովհետև շատերը կգան իմ անունով և կասեն ես եմ Քրիստոսը, շատերին կմոլորեսնեն, քննեք գրքերը և չեք խապնվի։ Երկրորդը, պատերազմներ և պատերազմների համբավներ կլսեք, զգուշ կացեք, որ չշփոթվեք, այսինքն քաղաքականությունը քաոս կլինի, ինչպես որ այսօրա։ Այսօրով է նկատում, որ քաղաքականությունը քաոսի մեջ է, ոչ ոք ոչ մեկի չի հասկանում, ոչ ոք ոչ մեկի չի զիջում, բոլորը կռվում են, բոլորը ասում են մենք ենք ճիշտ։ Եվ Հիսուս ասում է վերջի օրերի նշաններից մեկը հենց դա է։ Պատերազմներ, պատերազմի համբավներ կլսեք։ Մենք լսում ենք ամբողջ օրը պատերազմների ձայներ, համբավներ։ Զգուշ կացեք, որ չշփոթվեք, որովհետև ամենը պետք է լինի, բայց դեռ վերջը չէ։ Զգուշ եղեք, չշփոթվեք, մարդիկ խառնվել են իրար, շփոթվում են, տեսնում են ինչպես է տները քանդվում, մարդիկ դուրսն են մնում, իրանց երեխաների ձեռքերը բռնած քայլում են, անհույս, Տեր ասում է պետք է լինի, քաղաքական քաոս, հիմա այդ է արդեն, որովհետև ազգի վրա վեր կկենա և թագավորություն թագավորության վրա և սովեր կլինեն, տնտեսական քաոս, երկրորդը, ուրեմն առաջինը, հոգևոր քաոս, մոլորություններ, երկրորդը, քաղաքական քաոս, պատերազմներ, երրորդը, սովեր կլինեն, տնտեսական քաոս, սովեր, այս թանկացումները կապված է սովերի հետ, ժողովուրդ ջան, ամեն, և մահ տարաժամեր, և տեղ-տեղ երկրաշարժություններ կլինեն, այս մահ տարաժամերը, ռուսերենով նայում եմ, ասում է, այդ վիրուսների մասին է խոսքը, էպիդեմիա, համաճարակներ, մահ տարաժամեր կլինեն, տեսնում եք, լինում են, հիմա կա, չէ, ոնց որ ամեն ինչը իրար հետ սկսվելա, կոմպլեկտ, ամեն բան իրար հետ, ոնց ասելա Տերը,
Եվ տեղ-տեղ երկրաշարժություններ կլինեն։ Այսինքն ամեն տեղ երկրաշարժություններ կլինեն։ Մենք տեսել ենք, բայց եւ նաեւ դա կլինի։ Բայց այս ամենը ցավերի սկիզբն է։ Այսինքն սա վերջը չէ, սա սկիզբն է ցավերի։ Ռուսերեն լայն թարգմանության մեջ գրված է ինչպես որ հղի կնոջ մոտ սկսվում է ցավերը, բայց դեռ ծննդաբերությունը չկա։ Նույնպես այս վիճակը աշխարի ցավերն աբրնե, բայց շուտով կգա վերջը։ Բայց այս ամենը ցավերի սկիզբն է։ Այն ժամանակ ձեզ նեղությունների կմատնեն եւ ձեզ կսպանեն, բոլորից չէ, ձեզ, ինչ որ մարդկանց։ Եվ իմ անունի համար ամեն ազգերից ատված կլինեք։ Այսինքն առաջ հրեաները եւ հետո քրիստոնյաները։ Ամեն ինչը կլինի, կատվեք, կմերժվեք, թշնամիներ կունենաք զուր տեղը, եւ դրանից հետո շատերը կգայթակղվեն։ Այսինքն գրված է ռուսերենում, շատերը հավատքից հետ կվերադառնան աշխարհ, հավատքը կթողեն, կհեռանան հավատքից։ Եվ իրար կմատնեն, եւ իրար կատեն։ Եվ շատ սուտ մարգարեներ դուրս կգան եւ շատերին կմոլորեցնեն։ Եվ մենք տեսնում ենք հիմա շատ սուտ մարգարեներ շատ են, չէ՞։ Ինտերնետ, նայում ես, լրիվ մարգարեն։ Եվ մոլորեցու, եւ դրա վերջը չես հասկանում ինչ է, ինչ են խոսում եւ ժողովրդին ուր են ուղորթում։ Ճիշտ է, կան լավերը, բայց կան նաև մոլորեցնողները։ Դրա համար զգուշ կացեք, դա նաև հոգևոր քաոսն է, որ հիմա նաև հոգևոր քաոս վիճակ է։ Եվ շատերին կմոլորեցնեն։ Եվ աներունության շատանալու պատճառով շատերի սերը կսառի։ Բայց ով որ մինչև վերջամփեր է, նա կփրկվի։ Աներունության շատանալու պատճառով շատերի սերը կսառի։ Ով ազգում, որ անօրենությունը շատացել է։ Շատերի սերը սառում է։ Ես անցած անգամ ասեցի, երբ որ սերը սառում է, հավատքն էլ է սառում, հավատքն է սառում։ Բայց ով որ համբերի սիրո մեջ, նա կփրկվի։ Մեզ պետք է համբերել սիրո մեջ։ Այս ամեն ինչը տեսնելով, ամեն նեղություններ, դժվարություններ, ամեն չարիք, ատելություն, զուր տեղը սենց նայում ես, հակառակություններ տեսնելով, Տեր ասում է, բայց ով որ համբերի։ Հիմա ոնց որ ամբողջ աշխարհը այս նշանները կատարվում է ամբողջությամբ։ Եթե կար ժամանակ առ ժամանակ, փուլ առ փուլ, բայց այսօր ամբողջ աշխարհում այսպես բոլորը իրար հետ դուրս են եկել։ Եվ համաճարակը, եւ պատերազմը, եւ քաղաքական քաոսը, եւ տնտեսական քաոսը, դեռ նոր է սկսվում։ Դեռ հլը Այն որ ասում է տակ ենք, չենք ջոկում։ Բայց հավատքով Տերը քեզ կպահի։ Ամեն։ Դրա համար է պետք, որ դու սկսես հավատալ, որ հավատքդ բարձրացնես։ Ժորժ ջան, դիմացը շատ լուրջ օրեր կան։ Շատ լուրջ։ Թե պատերազմական, թե տնտեսական, թե հոգևոր խառնաշփոթներ։ Շատ լուրջ օրեր են, բայց եթե Աստվածաշունչը կարդում ես եւ հնազանդվում ես, Աստված քեզ կպահի։ Դրա համար վերնագրել եմ. հավատքը քեզ դուրս կհանի նեղությունից։ Միգուցե շատերը շատ նեղություններով եք անցել։ Միգուցե անցնում եք հիմա։ Նեղության մեջ եք։ Պետք չի սառել ու դուրս գալ, հավատքից հեռանալ։ Պողոս առաքյալը ասում է, մենք նրանցից չենք, որ հավատքը թողենք, որ կորչենք, այլ մենք ասուց ենք, որ հավատքը պահենք, որ մեր հոգիները փրկվի։ Գիտես, նեղությունները ինչի համար են։ Աստված, եթե թույլ չտար, այս նեղությունները չէր լինի։ Կասես, բայց ինչի՞ Աստված թույլ տալի այս նեղությունները։ Իսրայելի ժողովրդին, երբ որ Եգիպտոսից հանեց անապատ, ստեղ միտեղ ես նշել եմ, երկրորդ օրինաց 8-րդ գլխի 2-րդ խոսքն է։ Այդ խոսքում ասում է, եւ Աստված թույլ տվեց քեզ նեղություններ անապատում, որպեսզի փորձի քո սիրտը, տեսնի ինչ կա քո սրտի մեջ։ Որովհետև եթե նեղությունով անցնում ես, Հիսուս ասեց, նեղություններ կունենաք երկրի վրա, բայց քաջ եղեք, ես հաղթել եմ աշխարհը։ Այսինքն նեղություններ կունենաք, բայց քաջ եղեք, հաղթել եմ, նշանակում է, բայց ես հաղթել եմ, հավատացեք ինձ, ես կարամ ձեզ օգնեմ, դուրս անեմ այդ նեղություններից։
Իսկ ինչի Աստված թույլ տալի նեղությունները, որպեսզի փորձի քեզ։ Կը հնազանդվես Աստու խոսքին, թե կդառնաս անբարշտության, անբարշտության։ Առակած 20:10-ն է։ Կներեք, չէ։ Հոբիկ 36:21-ն է։ 36:21։ Այստեղ գրված է. Զգուշացիր, որ չդառնաս անբարշտության, որովհետև դու դա ավելի շատ ընտրեցիր նեղվելուց։ Մարդիկ, որ նեղվում են, երբեմն հետ են դառնում անբարշտության, անհավատության։ Ասում են, բա ուր է Աստված, բախ ինչի չեկավ, ինչի չօգնում, բա այսքան աղոթում եմ, խնդրում եմ, ես ինչ ա կատարվում աշխարհում, բա եթե Աստված կար, Աստված մի բան կաներ, ուրեմն Աստված չկա։ Դա սատանայի տված մտքերն են, ժողովուրդ ջան։ Աստված կա եւ Աստված թակավորում է երկնքում։ Իր գահին նստած։ Աստված չէլ ներվայնանում։ Իր փառքի մեջ նստած։ Միգուցե դու ներվայնանում ես, նյարդայնանում ես, բայց Աստված խաղությամբ իր գահին նստած։ Իր օրենքը դրել է եւ ով որ իր օրենքին կհնազանդվի, նա կապրի։ Ով չէ, ուրեմն կկորչի։ Ամեն։ Փառք մեր Հիսուսին, փառք Տիրոջը։ Ուրեմն զգուշ եղիր, որ անբարշտության չդառնաս նեղության օրը։ Ես ուզում եմ 3 օծյալ մարդու կյանք ձեզ ցույց տամ Աստվածաշնչով եւ տեսնենք ամեն մի մարդը իր կյանքում ոնց դիմավորեց նեղությունը եւ ոնց դուրս եկավ նեղությունից։ Նեղությունը ամեն մեկիս կյանքում է, չէ՞ գալի։ Գիտես, մի հատ նշան կա նաև, մարդը, որ ծնվում է այս աշխարհում, ինչ է անում, հենց որ ծնվում է, ինչ է անում։ Գոռում է, լացում է, այսինքն հենց առաջի վայրկյաններից մարդը հենց ծնվում է, նա գոռում ու լացում է։ Կարա չէ, հենց ծնվեր սկսեր ժպտալ ու ծիծաղալ։ Բայց խա գոռում ու լացում հենց առաջի վայրկյաններից։ Դա էլ է նշան, որ այս աշխարհ մտնողը արդեն մտել է նեղության աշխարհ։ Բայց կարող ենք հաղթահարենք, դուրս գանք այդ նեղություններից Հիսուս Քրիստոսով, եթե հետևենք հավատքին։ Ես կխոսեմ այդ մասին։ Ես հավատում եմ, որ դու այսօր հայտնություններ կառնեք եւ կդիմանաք գալիք նեղություններին, կհասկանաք, հայտնություն կունենաք եւ կդիմանաք ու դուրս կգաք։ Նեղությունը ոչ մեկին հաճելի չի, ոչ մեկ էլ չի ուզում, բայց Աստված թույլ է տալի, որ գնահատես այն լեն օրերը, որովհետեւ մարդ կա այն լեն օրերը, որ լավ է ապրում, արդեն չեն էլ գնահատում։ Տեսել եք դες մարդիկ, արդեն հոռացած են, այն խոսքա, չէ՞, հոռացած վիճակամոտները։ Հարուստների երեխաներ կան, որ արդեն ինքնասպանությամբ են իրենց կյանքը վերջացնում, մեծամտությամբ, որ իմ ձել հետաքրքիր չէ այս աշխարը, ես ամեն բան ունեցել եմ, տեսել եմ, վայելել եմ, ամեն բան սուտ է, նման բաներ կա, դառնում են նարկաման։ Բայց նեղությունների մեջ մարդը հասկանում է և լավը, և վատը, բայց նեղությունները օգնում են մեզ նաև ուժեղանալ, ժողովուրդ ջան, ուժեղ մարդ դառնալ։ Եվ եթե նայենք Աստվածաշնչին, միջի բոլոր են հաղթանակող մարդկանց, բոլորը նեղություններով են անցել եւ այդ նեղություններով հաղթել են, Աստված թույլ է տվել։ Օրինակ Հովսեփին խոստացել էր, որ Հովսեփ, դառնալու ես վարչապետ Եգիպտոսի երկրում։ 14 տարի Հովսեփը տանջվեց բանտերում, նեղություններում, դավաճանության մեջ, բայց հավատարիմ մնաց, ասում։ Եվ Հովսեփը հասավ կոչումին։ Դավիթին խոստացել էր, թագավոր պիտի դառնաս, բայց Դավիթը ինչքան տանջվեց, կարդացել եք, կարդացել եք թագավորած գրքերը, թագավորած, երկրորդ թագավորած, ինչքան տանջվեց, մինչև հասավ կոչումին։ Եվ հավատարիմ մնաց, եւ Դավիթը, եւ Հովսեփը, եւ բոլոր ովքեր հաղթեցին։ Ամեն։
Էսօր քո հերթն է։ Մեկ-մեկ մտածում ես, ասում ես Տեր ջան, չի լինի որ Հովսեփին ասել էիր, մի անգամից վերցնեիր, սիրուն դնեիր այնտեղ թո իր համար վայելեր կյանքը։ Համ կառավարեր, համ ինչի պիտի անցներ ինքը այդ ամեն ինչը։ Եվ այսօր մեզ Աստված բաներ ասե, կոչում, խոստմունք, եւ նայում ես լրիվ հակառակ ձևով անցնում։ Բայց եթե համբերես քո փորձություններին, երանելի մարդ կլնես։ Հակոբոսն ասում. Երանի նրան, ով կհամբերի, եւ իր քնությունները ամեն փորձությունը մի հատ քնություն է կյանքի։ Ամեն քնություն։ Ամեն ով է հասկանում։ Դրա համար նեղությունների մեջ շատ կարևոր է թե ոնց ես մտնում, ոնց ես դրսևորում քո անձը։ Շատ կարևոր է, որովհետև կարող ես մտնես նեղության մեջ եւ դուրս չգաս նեղությունից։ Բայց կարող ես մտնես նեղության մեջ եւ հաղթանակած դուրս գաս։ Եվ քեզ ես այս օրինակները ուզում եմ ցույց տամ։ Հալելույա, փառք Աստծուն։ Մատթեոս 11-րդ գլուխ։ Երկուսից վեց խոսքը։ Եվ Հովանեսը բանտում Քրիստոսի գործերը լսելով, Հովանես Մկրտչի մասն է խոսքը։ Իր աշակերտներին երկուսին ուղարկեց եւ նրանց ասեց. Կներեք, Հովանեսը բանտում Քրիստոսի գործերը լսելով, իր աշակերտներից երկուսին ուղարկեց եւ նրան ասեց. Դու ես այն, որ գալու էիր, թե ուրիշին սպասենք։ Եվ Հիսուսը պատասխան տվավ եւ նրան ասեց. Գնացեք Հովանեսին պատմեցեք, ինչ որ լսում եք եւ տեսնում եք։ Կույրերը տեսնում են, կաղերը գնում են, բորոտները սրբվում են եւ խուլերը լսում են, մեռելները հարություն են առնում եւ աղքատներին ավետարանն է քարոզվում։ Եվ երանելի է նա, որ ինձ վրա չի գայթակղվում։ Հիմա պատկերը ինչ էր։ Հովանեսը բանտում նստած նեղության մեջ, Հովանես Մկրտիչը։ Դրանից առաջ Հիսուս արդեն քարոզում, ծառայում է, բայց Հովանես Մկրտիչը չի միացել Հիսուսին, ինքը իր առանձին ծառայություններն է անում։ Եվ բանտ անստել, իրավիճակը նենց է, նեղության մեջ է, բանտ անստել, միգուցե Հիսուսը չի այցելել, չի հետաքրքրվել, չի աշխատել, որ Հովանեսին բանտից դուրս հանի, եւ Հովանեսը նեղության մեջ տրտմել է, նեղացել է, երկու հոգի կանչել, ասել է՝ «Լեկեք»։ Գնացեք հարցրեք դու ես, թե ուրիշին սպասենք, ասես մունած զունաթով։ Բայց չէ՞ որ դու տեսար աղավնին, որ նստավ Հիսուսի վրա եւ ասեցիր, ահա Աստծո գառը։ Դու վկայեցիր։ Բայ հիմա կասկածում ես, նեղություն ա եկել, արդեն կասկածում ես, եւ նման բան կարող ա լինի քո կյանքում։ Ապրում ես քանի լավ ա, Հիսուսը թակավոր ա։ Հենց նեղության մեջ ես, ու այդ նեղություններդ երկարատև են, սկսում ես գայթակղվել։ Ես իմ Հիսուսը ինքնա, թե ինքը չի։ Միտք է գալի, ես իմ Աստված կա, թե չկա։ Բայ եթե կա, բա ուր ա։ Ու սկսում ես գայթակղվել, տիրոջը քննադատել։ Հիսուսը ասեց Հովանեսի աշակերտերին, գնացեք ասեք, նշանները ցույց են տալի, որ ես եմ Մեսիան։ Մեռելները հարություն են անում, առնում, խուլերը լսում են, կույրերը տեսնում են։ Ամեն, նշանները ասեք, ու ասեք նաև, որ երանելի այն մարդը, որ չի գայթակղվում իմ վրա։ Հիմա երանելի ես դու, եթե չգայթակղվես տիրոջ վրա նեղության պատճառով։ Հովանեսը գայթակղվեց։ Գնացին Հովանեսին ասեցին։ Հովանեսը կարար, չէ՞, ապաշխարեր ասեր, Տեր ջան, կներես, ողորմա ինձ, գայթակղվել եմ։ Սխալ եմ մտածել։ Բայց չասեց, չապաշխարեց։ Դրա համար Մատթեոս 11 Կներեք, Եսայա 45:9, սենց մի խոսք է, «Վայ իր արարչի հետ վիճողին»։ Վայ իր արարչի հետ վիճողին։ Խեցիներ խեցու մեջ, վայ նրան, ասում էս խոսքի մեջ ասում է, «Միթե կավը կավագործին կասի, ես ինչ ես անում»։ Միթե քո գործը քեզ կասի դու ձեռ չունես։
Համատում է սրա հետ, վայ իր Աստծո հետ վիճողին։ Նայում ենք, Հովհաննես Մկրտիչը վիճում էր, չափաշխարեց։ Անցավ մի քանի օր, թե մի քանի շաբաթ, չգիտեմ, գրվաճի։ Բայց Մատթեոս 14-ի 10-12-ում գրված է, եւ Հովհաննես Մկրտչի գլուխը Հերովդեսը կտրեց եւ նվիրեց մի աղջկա։ Հիշում եք պատմությունը։ Օծյալի վիզը կտրեց, գլուխը կտրեց, գլխատեց եւ տվեց նվեր մի աղջկա սկուտեղի վրա եւ նա տարավ իր ամորը։ Ինչի՞։ Նեղության մեջ էր, գայթակղվեց Աստծուց։ Ո՞մոց այս բաներ կա։ Շուտ ապաշխարի, գայթակղված մի մնա։ Ո՞մից էս գայթակղվում։ Խոսքն ասում, վայ նրան, որ իր արարչի հետ վիճեց կամ գայթակղվեց։ Եվ վայը տեսանք, եկան գլուխը բանտի մեջ կտրեցին։ Ո՞վ է հասկանում։ Դրա համար նեղություններ, երբ որ կգան, զգուշ եղի, չէ, վիճես Աստծո հետ։ Աստուն չմեղադրես, Աստծո հետ չկռվես, եթե արել ես ողորմություն, խնդրի, որ դուրս գաս դրանից։ Ներեղություն խնդրի։ Հաջորդ տեղը, որ ուզում եմ կարդամ, Գործ Կառաքելոց, հաջորդ օրինակը, 12 գլուխ, 1-ից 11 խոսքը։ Այստեղ Պետրոս Առաքյալի մասին է խոսքը։ Եվ այն ժամանակ Հիսուսը, կներեք, Գործ կա, ես ուրիշ տեղ էի բացել, 12 Գործ Կառաքելոց 12 գլուխ առաջի խոսքը։ Եվ այն ժամանակը Հերովդես թագավորը ձեռք գցեց, որ եկեղեցուց մի քանիսին չարչարե նեղություններ, եւ Հակոբոսին Հովհաննեսի եղբորը սրով սպանեց, եւ տեսնելով, որ հրեաներին հաճելի է, նրա վրա Պետրոսին էլ բռնեց, եւ բաղարժակերած օրերն էին, նրան երբ որ բռնեց, բանտը դրեց եւ մատնեց 4 կարգ 4-ական զինվորների, որ պահեն նրան, այսինքն 16 զինվոր դրեց, մենակ Պետրոսին, որ պահեն։ Եվ կամենում էր զատկից հետո նրան բերել ժողովրդի առաջ, նրան էր սպանել։ Եվ Պետրոսը բանտում պահված էր, տեսեք, Հովհաննեսը գայթակղվում էր, իսկ Պետրոսը համաձայնվել էր իրականությանը, նեղությունների մեջ քնել էր, անջատվել քնել էր։ Եվ Պետրոսը բանտում պահված էր, բայց նրա համար անդադար աղոթք էր լինում եկեղեցուցը դեպի Աստված։ Ամեն, ինքը քնած էր, իր համար անջատվել էր, նեղությունը իրան պարալիզացրել էր։ Եվ բայց եկեղեցին իր համար աղոթում էր։ Եվ երբ որ Հերովդեսը կամեցավ նրան դուրս բերել, այն գիշեր Պետրոսը քնած էր, 2 զինվորների մեջ 2 շղթաներով կապված, եւ պահապանները դրան առաջին բանտը պահպանում էին։ Եվ ահա տիրոջ հրեշտակը կանգնեց եւ տան մեջ լույս ծակեց, բանտի մեջ, այսինքն, եւ խթեց Պետրոսի կողքին, նրան արթնացրեց, բզեց, այսինքն Պետրոսին նրան արթնացրեց եւ ասեց, վեր կաց շուտով, եւ շղթաները վայր ընկան, եւ նրա վայր ընկան նրա ձեռքերիցը, եւ հրեշտակը ասեց նրան, գոտիտ կապիր եւ հողաթափերը թաքիր, կարեւորը այս մասն է, երբ որ մարդ քնած է, գոտին կապած չի։ Որն էր գոտին Աստվածաշնչով? Ճշմարտության գոտին, գոտևորվի ճշմարտությունով, եւ հողաթափերը թաքիր ոտներիդ։ Որն էր հողաթափերի խորհուրդը? Ավետարանչի կոշիկները, այսինքն սկսի պատրաստ լինել մարդկանց ավետարան քարոզելու։ Երբ որ դու մարդկանց ավետարանը չես քարոզում, դու քնած ես, կոշիկները հակդ չի։ Երբ որ դու Աստծո խոսքի վրա չես մտածում եւ չես ապրում, դու ճշմարտության գոտով գոտևորված չես։ Հանդերսներդ քեզ վրակից, երրորդը, հանդերսների խորհուրդը ո՞րն էր։ Ճշմարտության զրահը, արդարության զրահը, կներեք, հանդերսների խորհուրդը քո արդարությունն է, Աստծո առաջ, որ արդար պետք է ապրես։
Հանդերձներդ քեզ վրա քից եւ յետևիցս եկ։ Եվ նա դուրս եկավ, գնում էր նրա յետևից եւ չգիտեր թե ճշմարիտ է հրեշտակից եղածը, որովհետեւ կարծում էր երազ է տեսնում։ Եվ երբ որ նրանք անցան առաջի պահապաններից, երկրորդից եկան մինչեւ երկաթի դուռը, որը դեպի քաղաքն էր տանում, որ ինքն իրեն բացվեց նրանց համար։ Հետաքրքիր է, չէ՞, հասնում ես երկաթի դուռը, հեռակառավարվող վահանակ չկար, դուռները բացվում են։ Այն 2000 տարի առաջ, ինքը իրանով։ Եվ դուրս գալով մի փողոց անցավ և շուտով հրեշտակը նրանից հեռացավ։ Եվ Պետրոսը ինքն իրան գալով ասեց. Հիմա ճշմարիտ իմացա, որ Տերը իր հրեշտակն ուղարկեց և փրկեց ինձ Հերովդեսի ձեռից և հրեաների ժողովրդի բոլոր սպասված բաներից։ Ինչ կատարվեց։ Նեղության մեջ էր, քնել էր, սառել էր։ Միգուցե նեղության մեջ ես։ Ես զուգահեռներ եմ բերում։ Հավեսդ փախել է ամեն ինչից, ոչ աղոթում ես, ոչ հավատում ես, ոչ մտածում ես Աստու խոսքի վրա, հանգած, անջատված, քնած։ Բայց չէ՞ որ Տերը ասեց, արթուն կացեք, աղոթ քարեք, որ փորձության մեջ չընկնեք։ Պետրոսը հոգևոր քնած էր, բայց քանի որ նա թիմ ուներ թիկունքում կանգնած եկեղեցին, Պետրոսի հովի համար աղոթում էին, և երբ որ աղոթում էին, տիրոջ հրեշտակը եկավ, Պետրոսին կպավ, տեսեք, արթնացրեց և ասեց, հագիր կոշիկներդ, սկսիր ավետարանել, այցելել մարդկանց, ճշմարտությամբ գոտևորվիր Աստվածաշնչով, արդարությանդ հետևիր, հանդերձներդ թող սպիտակ լինեն, ամեն։ Եվ Պետրոսը արեց, և դուրս եկավ նեղությունից և գնաց։ Սա երկրորդ տարբերակն է, որ մենք իրար համար պետք է աղոթենք, ամեն, խնդրենք տիրոջից ողորմություն, որ Տերը մեզ դուրս հանի նեղությունից։ Ո՞վ է հասկանում։ Փառք մեր Հիսուսին։ Եվ երրորդ տարբերակը, դա Պողոսի մասին է, Գործք 16-րդ գլուխ։ Պողոս առաքյալն է, սա էլ եմ ուզում կարդամ, 22 խոսքից։ Հետաքրքիր է, թե չէ, որովհետև ամեն Աստծո մարդ ինքը նույնպես շատ խորը նեղությունների մեջ կարա հայտնվի։ Եվ շատ հետաքրքիր է ու կարևոր, ոնց կհայտնվես, ոնց կդրսևորես քեզ դրա մեջ, և դրանից կախված է ոնց դուրս կգաս դրանից, և ընդհանրապես դուրս կգաս, թե դուրս չես գա։ Ո՞վ է հիմա նեղությունների մեջ։ Շատերդ, շատերդ էլ շուտով կլինեք, ով որ նեղության մեջ չի։ Աստված չանի, կարին քուրը ասեց, բայց Հիսուսը ասեց, որ կունենաք նեղություններ աշխարհում։ Ես գիտեմ, որ կուն, ինչքան էլ Աստված չանի, բայց Աստված ասել է, որ կունենաք։ Աստված կպահի ամեն, բայց ուզում եմ ասեմ, որ նեղությունը դա խորտ բան չի, Տերը խոստացել է, որ պիտի ունենաք, բայց քաջ եղեք, ես հաղթել եմ աշխարհը։ Հիմա ես ձեզ սովորացնում եմ այն բաները, թե ինչպես դուրս գաս նեղությունից, ուզես թե չուզես, հայտնվելու ես դրա մեջ, աշխարհն է հայտնվել դրա մեջ, մեծամեծերն են հայտնվել դրա մեջ։ Եվ հիմա ճանապարհը ոնց անենք, որ դուրս գանք, ոչ թե ընկնենք ու ընկած մնանք Հովհաննես Մկրտչի պես, ոնց անենք, որ դուրս գանք։ Մենք թիմ ունենք, եկեղեցի ունենք, մենք բարեխոսական աղոթքներ ենք անում իրար համար։ Սա Պետրոսի ձևն էր, որ Պետրոսը դուրս եկավ։ Հովհաննեսը ուներ աշակերտներ, բայց չուներ բարեխոսական մարդ, աղոթքի ժողովուրդ, դրա համար ընկավ ու մնաց, վիզը կտրեցին։ Երրորդ տարբերակը, Գործ առաքելոց 22 խոսքից կարդա։ Եվ ամբոխը կիտվեցավ նրա վրա, և զորագլուխները նրանց հանդերձները հանեցին։ Ուրեմն պատմությունը այսպես է, Պողոսը գնացել է Մակեդոնիա ավետարանչության, Տիմոթեոսի Շիղիայի հետ կարծեմ, հա, գրված էր, ավետարանչության, և այնտեղ մի վհուկ կին կա, բախտնայող, ամեն անգամ, երբ որ գնում են աղոթելու Պողոսենք, դուրս է գալի, ասում է, ժողովուրդ, սրանք կենդանի Աստծո ծառաներն են, ձեզ փրկության ճանապարհն են պատմում։ Մի օր Պողոսը
Ոնց որ բարկացավ ու ասեց դուրս արի դրանից Հիսուսի անունով եւ այդ կինը ազատագրվեց։ Եվ այդ կինը էլ չէր կարողանում բախտնայեր եւ իր տերերին փող չէր կարում բերեր, որովհետեւ նա այդ ձևով հարստացնում էր ինքը ուներ մարդիկ, որոնց համար աշխատում էր։ Դևը հեռացավ եւ նա էլ չէր կարում տեսնել, հարցուկ ոգի ուներ, գրված է։ Եվ դրա համար բարկացան այդ կնոջ տերերը եւ Պողոսին հանձնեցին զորագլուխներին։ Եվ ստեղից եմ կարդում, եւ ամբոխը կիտվեցավ նրանց վրա եւ զորագլուխները նրանց հանդերձները հանեցին, ժողովրդի մեջ մերկացրեցին։ Եվ հրաման տվին, որ ծեծեն։ Եվ նրանց շատ խոցեր տալուց հետո բանտ քցեցին, բանտապետին պատվիրելով, որ նրանց զգուշությամբ պահե։ Նա էլ պատվերը առած նրանց ներսի բանտը գցեց եւ նրանց ոտները պնդացրեց կոճղի մեջ, կոճղի մեջ կապեց ոտքերը։ Եվ կես գիշերին Պողոսը եւ Շիղյան աղոտ քանելով օրտնում էին Աստծուն։ Եվ բանտարկվածներն էլ նրանց ականջ էին դնում։ Եվ հանկարծակի մեջ շարժ եղավ, երկրաշարժ, մինչև որ բանտի հիմունքներն էլ շարժվում էին։ Եվ իսկույն բոլոր դռները բացվեցան եւ ամենքի կապանքները արձակվեցան։ Երբ որ բանտապետն էր զարթնես, տեսավ բանտի դռները բացված, սուրը քաշեց, կամենում էր ինքն իրեն սպանել, որովհետև կարծում էր, թե կապվածները փախել են։ Եվ Պողոսը մեծ ձայնով կանչեց, ասեց. «Անձիդ չարբան չանես, որովհետև ամենք այստեղ են»։ Ճրակ ուզեց եւ ներս վազեց եւ դողալով Պողոսին եւ Շիղյային առաջ ընկավ եւ նրանց դուրս հանեց, ասեց. «Տեր, Տերեր, ես ինչ պետք է անեմ, որ փրկվեմ»։ Նրանք էլ ասեցին. «Հավատա Տեր Հիսուս Քրիստոսին եւ փրկվես դու եւ քո տունը»։ Ամեն։ Եվ տիրոջ խոսքը խոսեցին նրան եւ այն ամենին, որ նրան նստած էին։ Եվ մի խոսքով, եթե այս պատմությունը կարդանք, այս բանտապետը ապաշխարում է, լվանում է նրանց վերքերը, խոցերը, պատիվատալի տանում է իրանց տուն, հետո գալիս են բանտից զորագլուխները պատվով, ոնց որ թե ներողությունով դուրս են հանում։ Ինչ եղավ Պողոսի հետ նեղության ժամանակ։ Չնստեց, չտրտընջաց, չարախոսեց, չասեց. «Տեր ջան, ես եկել եմ Մակեդոնիա քեզ ծառայելու, ես ինչ օր եմ ընկել»։ «Բա դու Աստված ես, բա դու չէիր կարա պահեիր մեզ»։ Մեզ բռնեցին, խայտառակեցին, մերկացրեցին, ծեծեցին, բանտը քցեցին, ես ինչ ա մեր վիճակ, ես իորա, ես ավետարան չի, գործն էլ գործ չի»։ Չէ, կարարը սենց մտածեր, խոսեր, տխուր նստեր, բայց ոնց եք մտածում, Պողոսը դուրս կգար տեղից, բանտի խորքից, կոճղի մեջ կապված։ Մտածի քո համար զուգահեռ, երբ որ նեղության մեջ ես ու կապ չունի ինչ խորը նեղությունների, ինձ թվում է Պողոսի նեղությունների պես նեղություն այստեղ ոչ ոք չունի, որ ծեծե գցել են բանտը, ոտերն է կապել են կոճղին։ Դա տեղներ երկելու, փառաբանելու։ Գրված է, եւ Պողոսն ու Շիղյան գիշերվա կեսին այդ նեղության մեջ սկսին փառաբանել ու երկել։ Ինչպես այսօր մենք ենք փառաբանում, երկում, դրա մեջ գաղտնեք կա, ժողովուրդ ջան։ Եվ հանկարծ երկրաշարժ եղավ բանտի հիմքերի մեջ, դռները ինքն իրան բացվեցին։ Զարմանալի է, չէ՞, Պետրոսի ժամանակ էլ դարպասը բացվեց ինքն իրան, Պողոսի ժամանակ էլ դռները բացվեցին։ Եթե քո կյանքում փակ դռներ կա, եւ դու փառաբանես Աստծուն, երկրպագես, գոհանաս, փակ դռները կբացվեն ինքն իրան։ Ամեն։ Ո՞վ է հավատում։ Ամեն։ Փառք Տիրոջը, փակ դռները հավատա կբացվեն։ Բայց որ հենց սկսած տրտընջալ, Աստու հետ հլը կռիվ անել, վիճողին, վայ նրան, գրված է, ով իր տիրոջ հետ վիճում է։ Մի վիճեք Աստու հետ նեղության ժամանակ։ Պողոսի պես սկսեք երգել, գոհանալ, փառաբանել. «Տեր, եթե դու ուզում ես, եթե դու ինձ թույլ ես տվես վիճակի մեջ ընկնեմ»։ Ես չգիտեմ ամեն մեկդ ինչ վիճակի մեջ եք, Տերը գիտի։ Ուրեմն ես հավատում եմ, որ դու կօգնես ինձ դուրս գալու։ Ես ուժեղ եմ, ես կարամ դուրս գամ քեզանով։ Դու հաղթել ես աշխարը, փառք Աստծուն։ Եվ հավատում ենք, որ դուրս կգաս։ Եթե անպատվել են,
Ինչ որ բաներ արել են, հենց նրանք են գալու քեզնից ներողություն խնդրելու։ Միայն թե սկսի գոհանալ սրտանց Աստծուն եւ փառք տալ նրան։ Գիտես, սենց դեպքեր Պողոսի այս դեպքը հիշելով մի անգամ ինձ Ռուսաստանում բռնել էին, այս օրնակը պատմել եմ շուտ։ Բռնեցին հարբած ոստիկաններ եւ ինձ ասացին, որ քո փաստաթղթերը ճիշտ չի, ֆալշա։ Կեղծ է։ Ասացի, չէ, կեղծ չի, նորմալ է։ Ու նրանք հարբած էին մեքենայով։ Ասացին, այսքան փող պետքա, 10 ու շատ մեծ գումար, թե չէ կդատենք։ Ու Սուրբ Հոգին նույն վարկյանին ինձ ասեց, չտաս։ Այդ գումարը չտաս։ Սրանք ասում են, պիտի տաս, ես ասի, չեմ տալու։ Ասես, դերում հետևի մեզ ոստիկանություն։ Գնացինք ոստիկանություն, ինձ փակեցին մի տեղ այդ ցանցերով, որ կա։ Ու կանգնած եմ մի քանի ժամ, ու վախեցնում են։ Նստացնելու ենք, ես ենք անելու, Տեր ասմած չվախենաս։ Ասեց, Տեր ջան, բա ինչ անեմ։ Սուրբ Հոգին ասեց, երգի։ Պողոսին հիշում ես, Պողոսին էլ են գցել տենցտեղ։ Սկսի երգել ու փառաբանել, գոհանալ։ Սկսեցի երգել ռուսերենով այդ երգը, մի լավ երգ կար, որ ես սիրում եի, երգել այդ երգը ու փառաբանել տիրոջը։ Մեկ էլ Աստված մի տղա կար, ետևում ծեծված, գցված այդ փայտերի վրա, ասես մոտեցի իրան ավետարանը քարոզի։ Մոտեցա իրան, Մալդավան էր ազգությամբ, հարցրեցի, խոսեցի, ավետարանեցի ու գրպանումս մի փոքր խոսք կար, ավետարան ըստ Հովանեսի, բարակ տենց գրքույկ էր, նվիրեցի իրան, ասեցի կկարդաս, ինքը ընկած էր, ծեծված եւ երբ որ խոսեցի, ինքը վեր թռավ, նստեց, զարմացած նայեց, ոնց որ ուժերը վերականգնվեց իրա, ու Աստված ասեց նորից, երկի գոհացի, անցել է մի քանի ժամ, ասեցի, Տեր ջան, բա հիմա ո՞նց անեմ։ Ու նրանք գալի գնում վախեցնում են, մեկա մնալու է շաբաթներով, Աստված ասում է, մի վախեցի, հեսա կթողեմ քեզ։ Ասի, բա ինչ անեմ։ Աստված ասեց, ասա, որ իմ մեքենան սխալ տեղ եմ կանգնացրել։ Եվ մեքենայի մեջ թանկարժեք աուդիո համակարգ կա։ Ասա, որ եթե տարան, դուք եք մեղավորելնելու, կբողոքեմ ձեր վրա։ Ես իրանց ասեցի նույն ձևով, մեկ էլ գնացին իրենց հետ, իրար հետ խոսեցին, եկան դուռը բացեցին, բա հիմա չես տալու այդքան փող, ասի, ոչ մի կոպեկ չեմ տալու, որովհետև Աստված ասլա ոչ մի բան չտաս։ Իմ փողերը պատկանում է տիրոջը։ Տեր ասմա տուր, տեղ կա եղել ասլա տուր տվել եմ, տեղ կա ասլա չտաս չեմ տվել։ Եվ ինձ ազատ արձակեցին։ Այսինքն կան բաներ, որ պետք է այդ ժամանակ կարայի, չէ՞, մտածեի, ասեի, Տեր, ես քեզ եմ ծառայում, քո ծառանեմ, խի թույլ տվեցի, չէիր կարան հենց աներ, ես բանը չլներ, թողեին գնային, ինչ չտեսնեին, կարար, բայց հիմա կատարվելա, քո կյանքում էլ որոշ բաներ կա, կատարվելա, կարող է հիվանդության տեսքով, կարող է ֆինանսական տեսքով, անհաջողություններ, եղելա, արդեն դու դրա մեջ մտել ես։ Ուրեմն աշխատի, Աստծուց գոհանաս, փառավորես։ Կասես, բայց ախար հեչ գոհանալու բան չկա։ Հիշի Պողոսին, հեչ գոհանալու տեղը չէր։ Ոտերը այդ կոճղին կապած, բանտի խորքում, բայց գոհացավ։ Ու սա հայտնություն է, որ քեզ դուրս կհանի։ Ամեն։ Հավատա, Աստված հավատարիմ է։ Մի ուրիշ դեպք կար, ինձ բռնել էին նորից, Ռուսաստանում էր, մեքենայով, այդ ժամանակ էլ թուղթը չունեի, թույլտվությունը բնակվելու երկրում, վերջացել էր, չունեի։ Եվ երբ որ մեզ տարան ոստիկանություն, տեսա այնտեղ շատ ազգեր ու շատ ժողովուրդ հավաքված, այնքան որ տեղ չկա մեջը էլ կանգնելու։ Եվ դրանցից մեկը ես էի, աղոթեցի տիրոջը, ասի, Տեր, գրպանումս հիմա նենցա, որ փողել չկա, խնդրում եմ, դիր իրանց սրտին, թող գան ինձ առանց փողի դուրս հանեն ու թողեն, որ ես գնամ տուն։ Երբ որ ես տեսա այդ ոստիկանապետը իջնում է երկրորդ հարկից ու իր ձեռքում շատ անձնագրեր, ու հենց առաջինը իմը, ու հեռվից մոտեցավ ինձ ու բոլորը կանգնած են, նայեց անձնագրին, նայեց ինձ, ասեց, ինչի թուղթդ պատրաստ չի, ասի, չեմ հասցրել, նայեց ինձ, ասեց, քեզ չի սազում, վերցրու, գնա։ Միայն ինձ, ասես, վերցրու քո անձնագիրը, գնա ու արա, քեզ չի սազում։
Զարմացա, ասում եմ, Տեր, փառք ես։ Ումը բացատրես, որ ոստիկանը քեզ բացա թողե հենց այնպես, ու ասում է, քեզ չի սազում, գնա։ Վերցրեցի, գնացի, արեցի, փառք ասում, այսինքն Աստված ինքը հավատարիմ է։ Եթե ընկել ես փորձության մեջ, նեղության մեջ, դա չի նշանակում, որ դու պետք է մնաս այդտեղ։ Ես բացատրում եմ քեզ ձևերը, ոնց ճիշտ դուրս գաս նեղությունից։ Գոհությամբ, երգով, փառաբանությամբ, ոչ թե տրտունջով, մեղադրանքով, մունաթով, զունաթով։ Վայ նրան, ով իր Աստծո հետ կվիճի։ Այս հայտնությունները շատերը չգիտեն։ Դրա համար մնում են նեղության մեջ։ Մի գուցե նեղությունից դուրս չեն գալիս։ Բայց եթե դու կիրառես սա, հիշես ու կիրառես քո նեղության մեջ, դու դուրս կգաս ամեն նեղությունից։ Ամեն, ով է հասկանում, թո ասի ամեն։ Փառք մեր Հիսուսին։ Օրդնյալ լինի Տերը։ Մատթեոս 6-րդ գլուխ։ Աշխարը մի նոր բանի մեջ է գնում, ժողովուրդ ջան։ Եվ իրականում ով է մտահոգված։ Ասավովի ջանն էս բաներս ասմելով կմտահոգվի։ Իրականում մտահոգություն գալիս է, չէ՞։ Ես երեկ նստած մտածում եմ, ասում Տեր ջան, չենք ուզում սենց գնա, սենց ըլնի, բայց դե Տեր ասել է, որ պիտի լինի։ Նեղվում ենք, չենք ուզում, բայց դե աշխարը մերժել է ասում։ Ասում մենք ենք հավատում, ընդունում։ Հավատացյալ ժողովուրդը, հոգևոր եկեղեցիները, մնացածը մերժել են ասում, դուրս են հանել ասում դպրոցներից, կրթական համակարգերից, երկրից, ամեն բան գնում է նրան, կոչվում է սիկուլյարիզմ, կյանք առանց Աստծո, գիտություն կա, սիկուլյարիզմ, որը կոչվում է կյանք առանց Աստծո, եւ ամբողջ ազգերը դրա մեջ են արդեն։ Եվ Աստված է խոստացել է, որ լինելու է սա, այս պատճառով, որովհետև իմ օրենքները եւ ուխտը զանց է կարել, այ հենց այդ դրա պատճառով։ Ուզում եք առանց Աստծո վայելել, չի ստացվի։ Դրա համար տեսնում ենք իրականում ինչ որ նեղություններ է մոտենում աշխարհին, թե պատերազմներ, թե սովեր, թե թանկացումներ, այս թանկացումները սովերի սկիզբն է, ժողովուրդ ջան, դեֆիցիտի սկիզբն է։ Եվ մտահոգվում ես, բայց Աստված այս խոսքով մեզ սովորացնում է 31 խոսքը, ուրեմն հոգս մի անեք, ասելով թե ինչ պիտի ուտենք, կամ ինչ պիտի խմենք, կամ ինչ պիտի հագնենք, որովհետև այդ ամենը հեթանոսներն են խնդրում, որոնում։ Ձեր երկնավոր հայրը գիտի, որ այդ ամենը պետք է ձեզ։ Սակայն առաջ Աստծո արքայությունը և նրա արդարությունը խնդրեցեք և այդ ամեն ինչը կտրվի ձեզ։ Ուրեմն էգուցվա համար հոգ մի անեք, որովհետև էգուցվա օրը իր համար հոգս կան է, օրվա համար բավական է իր նեղությունը։ Այսինքն այսօրվա հոգսը դու թողած նաև, ընկել ես վաղվա, մյուսօրվա ու այն մյուսօրվա հոգսերի վրա։ Տեր ասում է հոգ մի արեք այդ բաների համար։ Ձեր հայրը, ձեր հայրը, ինքը գիտի ձեզ ինչ է պետք, սակայն, որպես այդ ամեն ինչ աշխատի, ձեզ պետք է առաջ Աստծո արքայությունը և նրա արդարությունը փնտրել։ Ինչ է նշանակում փնտրել Աստծո արքայությունը։ Լայն թարգմանության մեջ նայում եմ, գրված է, հոգ տարեք Աստծո արքայության համար, աշխատեք Աստծո արքայության համար, ոչ թե այսօր ինչ է կյանքը, մարդիկ Աստծո արքայությունը, այսինքն Աստծուն ծառայելու կյանքը մի կողմ են դրել, ընկել են իրանց միայն փող աշխատելու հետևից, դիզելու, գանձեր դիզելու այս աշխարի վրա, ստեղծելու, սարքելու, ձեր հոգսը թո լինի Աստծուն ծառայել։ Եվ երբ որ դուք Աստծուն սկսեք ծառայել, նվիրվել, հոգ տանել Աստծո արքայության համար, եկեղեցու, այդ մնացած բաները հայրը նայում է ձեր հակու կապին, ձեր կերածին, ձեր սառնարանին, ասում է նա գիտի ձեզ ինչ է պետք, և նա հոգ է տանում ձեր համար,
Ինչպես մենք ամեն մեկս մեր երեխաները, ով երեխաներ ունեն, իրանք նայում են, չէ՞, իրանք երեխան սոված է, թե ծարավա, թե հակնված է, հակնված չի, նայում են, չէ՞, մարդիկ, ասում եմ, եթե դուք չար լինելով կարող եք այսպեսի բաներ անել, ապա որքան ավելի Աստված, որ բարի է։ Ինչ է, մտածում եք Աստված չի տեսնում, չգիտի, չի հասկանում, ոչ։ Ասում եմ, ո՞նց կարա աշկ ստեղծողը չտեսնի։ Կամ ո՞նց կարող է ականջ ստեղծողը չլսի։ Ուղղակի քեզ պետք է Աստծո արքայության եւ նրա արդարության համար հոգ տանել։ Փնտրի Աստծո արքայությունը, ծառայի Տիրոջը։ Դրա համար Հիսուս ասում է՝ «Զգուշ կացեք, որ այդ օրը ձեր վրա չհասնի»։ Որովհետև այդ օրը ռոգայթի պես է հասնելու, ոչ ոք չգիտի իր վերջի օրը, ոչ ոք չգիտի ինքը ինչա թողելու այդտեղ։ Դրա համար Աստված առաջարկում է՝ մի գանձերը դիզեք այստեղ։ Եթե շոր ունես հակնելու, կերակուր ուտելու, արդեն գոհացի ասուս, փառք տուր ասում։ Էլ մի նայ, որ այն մեկը չգիտեմ ինչեր ունի, դու չունես, ուրեմն քեզ այդքան է տրված, ուրախացի, գոհացի, վայելի, փառք տուր ասում։ Ամեն։ Օրդնյալ լինի մեր Տերը, որ սովորեցնում է մեզ։ Ուրեմն ժողովուրդ ջան, մի վախեցեք, հոգս մի արեք։ Այն ինչ որ գալիս է այս աշխարի վրա, դա գալու է, նեղությունները։ Ես խոսեցի ձեզ, ոնց դուրս գաս այս նեղություններից, գոհությամբ, գոհացի, փառք տուր ասում, կասես բա որ մի բան պակասել է, մի բան չկա, էլի գոհացի։ Մեկա ոչ մի բան չես տանելու հետդ։ Հոբը ասում է, մերկ եկել ենք, մերկ էլ գնալու ենք։ Ոչինչ, ոսկեղեն, ես չգիտեմ, գանձեր, ֆինանսներ, դոլարներ չես կարող տանես։ Անդեղ ով էր, ասում ասֆալտը այնտեղ ոսկուց է, էլ քո մատանին այնտեղ չի վաճառվի։ Երկնքում ասֆալտը, փողոցները ոսկուց է։ Եվ թանկարժեք քարերից։ Մենց որ ուղակի հավատա ասուն, ծառայի ու հոգս մի արա։ Նեղություններն էլ եկա ժամանակ ուղակի գոհացի, փառք տուր, դուրս կգաս ամեն նեղությունից։ Կասես իսկ որ ամբողջ աշխարհն է նեղության մեջ, ամբողջ աշխարհն է նեղության մեջ, դու էլ կարաս հայտնվես նեղության մեջ։ Պողոսը, բոլոր առաքյալները հայտնված նեղության մեջ, բայց դուրս եկան գոհությամբ։ Բաներ կա մեզ դուրս չի գալի, մենք չենք ուզում, բայց Աստված որոշել է, ուրեմն այդպես պիտի լինի։ Աստու հետ պետք չի վիճել։ Ամեն։ Ամեն։ Եվ վերջի խոսքը կարդամ Մատթեոս 24-րդ գլուխ։ Ինչ որ բան ստանում եք, ժողովուրդ ջան։ Մատթեոս 24 29-ից 31 խոսքը։ Եվ շուտով նեղության օրերից հետո, այսինքն մարդիկ մտածում են նեղության օրերը պրծնի, երկիրը դզվի, արդեն խախանդ, կարելի է վայելել։ Մարդ արարած ուզում է հավիտենական վայելել այս աշխարը։ Բայց նեղությունները, այս նեղությունները ինչ որ սկսվել է հիմա ու սկսվում է, Աստված մեզ հույս է տալի, լսեք այս խոսքը։ Եվ շուտով նեղությունները, նեղության օրերից հետո արեգակը կխավարի։ Այն ժամանակ կասեն էլ ըռնեք, չէր մի հատ երկրաշարժներ, գոնե կանցներ, պատերազմներ կպրծներ, սովլները էլի կդիմանայինք, հիմի նայում ենք արեգակ նահանգում։ Իսկ արեգակը եթե խավարում է, ամեն բան է խավարում, բուսականություն, կենդանական աշխարհ։ Այսինքն այդ նեղություններից հետո ինչ է սկսվում, ինչ որ հիմա տեսնում ենք, շուտով նեղության օրերից հետո արեգակը կխավարի, եւ լուսինը իր լույսը չի տա, բնականաբար, եւ աստղերը երկնքից վայր կընկնեն, եւ երկնքի զորությունները կշարժվեն։ Եվ այն ժամանակ կերևի մարդու որդու նշանը երկնքում, եւ այն ժամանակ կոծ կանեն երկրի բոլոր ազգերը, եւ կտեսնեն մարդի որդուն գալուս երկնքի ամպերով, երկնքի ամպերի վրա զորությունով եւ շատ փառքով։ Եվ նա կուղարկե իր հրեշտակներին մեծաձայն փողով, եւ նրանք կժողովեն նրա ընտրվածներին, եւ չորս հողմից է, երկնքի ծայրից մինչեւ նրա մյուս ծայրը։ Փառք Տիրոջը, ինչ ա լինելու նեղություններից հետո, սա ա լինելու,
արեգակը խավարելու է, լուսինը իր լույսը չի տալու, եւ Աստված ուղարկելու է իր հրեշտակներին երկրի 4 ծայրերից հավաքելու ընտրյալներին։ Իսկ ովքեր են այդ ընտրյալները։ Մենք, ի՞նչ գիտեք։ Ամեն ինչը մենք էլի։ Իսկ քո կյանքը դու ուղղակի քննել ես, համապատասխանում ես Աստծո խոսքին։ Կյանքդ համապատասխանում ես Աստծո խոսքին։ Հավատում ես Հիսուսին։ Իսկ հավատքը գործողություն է, ի՞նչ ես անում Հիսուսի համար։ Դե ասեք ամեն։ Կասես եկեղեցի եմ գալի, հատակն եմ մաքրում, Փառք Տիրոջը քեզ համար։ Էլ ի՞նչ ես անում։ Ավետարանչի կոշիկները կա քո ոտքերին։ Ամեն։ Ճշմարտությամբ գոտևորված ես։ Մի քիչ սկսեցիք դժվարանալ, այնց է տա խնդիրը։ Ուրեմն տեսեք, Տերը ում է հավաքելու երկրի վրայից հրեշտակները։ Նույն գլխի 45 խոսքն է։ Ուրեմն ով է այն հավատարիմ եւ իմաստուն ծառան, որին Տերը նրան իր ծառաների վրա դրավ, որ նրանց կերակուր տա ժամանակին։ Կերակուր տալ ժամանակին։ Եվ երանի այն ծառային, որ նրա Տերը երբոր գա, նրան այնպես անելիս գտնի։ Այդ դրանք են հավաքվելու։ Երբոր Տերը գա, տեսնի, որ դու ծառայում ես Տիրոջը, ամեն մեկը իր կոչումի մեջ։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ նրան իր ամեն ունեցվածքի վրա կդնի։ Բայց եթե այն չար ծառան իր սրտում ասե իմ Տերը գալը ուշացնում է եւ սկսե իր ծառայակիցներին ծեծել, արփեցողների հետ ուտել ու խմել, այն ծառայի Տերը մի օր կգա, եւ որ նա չի սպասում եւ մի ժամ որ նա չգիտի, եւ նրան միջից կկտրե եւ նրա բաժինը կեղծավորների հետ կդնե, այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտոց։ Գիտես, այդ գայթակղվելն է։ Երբ որ հավատացյալը արդեն անհավատների հետ կերուխումի մեջ է, արդեն ծեծում է իր քուր եղբորներին, գիտեք ծեծելը որն է, ոչ թե բռունցքով միայն, կարա եւ տենց էլ լինի, կարա խափի, կարա քցի, վերցնի չտա, նման բաներ անի, օգտագործի իր աշայի համար, սա է ծեծելը, ասում է եւ այդ ծառայի Տերը մի օր կգա, մեջտեղից կկտրի իրան։ Ու բաժինը կդնի կեղծավորների հետ, որտեղ կլինի լաց եւ ատամների կրճտոց։ Բայց երանի են ծառային, երբ որ Տերը կգա այս նեղություններից հետո, հրեշտակները կհավաք, կտեսնեն, որ այդ ծառան անում է այնպես, ինչպես որ Տերը իրան ասել է։ Ոչ թե հիասթափվել է, սառել է, տրտնջում է, նեղության մեջ չարախոսում է, նախանձի մեջ սկսում է սրան նրան քննադատել, նախանձահավոր բանա, ժողովուրդ ջան, գիտես երբ է սկսվում, երբ որ տեսնում ես քեզանից ավելի հաջողակների եւ քո մոտ հաջողություն չկա, այդ ժամանակ սկսվում է քննադատություն, բամբասանք, չարախոսություն եւ դա ահավոր բանա։ Դրա համար հետեւի քո անձին, որպեսզի զորանաս եւ հաղթահարես ամեն նեղություն։ Եկեք ոտքի կանգնենք փառաբանության խումբը։ Եկեք առաջ հաղորդության գինին եւ հացը։ Բերեք եղբայրներ։ Մենք այսօր հաղորդություն ունենք, բայց ինչպես հասկացա, այստեղ մենք ունենք նոր մարդիկ, ով առաջ է անգամ եկեղեցում, որ Հիսուսին Տեր չի ընդունել։ Թող ձերք բարձրացնի, կան այդպիսի մարդիկ։ Կան։ Հրավիրում ենք ձեզ առաջ, քույրիկ ջան։ Եկեք առաջ, ձեր համար աղոթենք։ Էլ կան այդպիսի մարդիկ, որ առաջ է անգամ այստեղ եկեղեցում։ Հալելույա, Փառքերի Աստված, օրհնում ենք քո Սուրբ անունը, Տեր։ Խոնարհվում ենք քո առաջ ու խնդրում ենք, Տեր, այս նեղություններից, Տեր, որպեսզի պահես քո ժողովուրդը։ Մենք խնդրում ենք ողորմություն անես ամեն մեկիս, Տեր։ Ես հիմա, Տեր, որպես քո ծառա, որպես քո հովիվ, Տեր ջան, քո ժողովրդի, քո եկեղեցու հետ միասին մենք աղոթք ենք բարձրացնում քո առաջ եւ խնդրում ենք, Տեր, որ ողորմես քո ժողովրդին
Եվ պահես ամեն ես գալիք նեղություններից, Տեր։ Քո սուրբ արյունով մենք խնդրում ենք, որ նշան անես ամեն մեկիս վրա, ինչպես դա արեցիր հին ուխտում, քո ժողովուրդը Եգիպտոսի երկրից դուրս հանելու ժամանակ, երբ որ մահվան ոգին անցնում էր Եգիպտոսի երկրով։ Եվ այսօր մենք տեսնում ու նկատում ենք, որ ամբողջ աշխարհով մեկ մահվան ոգիներ են անցնում, Տեր։ Եվ մենք խնդրում ենք, որ քո արյունով Տեր պաշտպանես մեզ, նշան անես, պահես ու պաշտպանես ամեն տեսակի չարիքներից, արհավիրքներից, աղետներից, վթարներից, ամեն պատերազմներից, ամեն տեսակի Տեր վիրուսներից ու հիվանդություններից, ամեն տեսակի թունավոր դեղամթերքից և սնդամթերքներից, նաև խնդրում ենք Տեր, որ այս խոսքը կատարվի մեր կյանքում, որ գրված է Մարկոսի 16-րդ գլխում, որ քեզ հավատացողները եթե մահադեղ էլ խմեն, նրանց չար բան չի պատահի, եթե օձեր էլ վերառնեն, նրանց վնաս չի տա, եւ այս խոսքը Տեր թող կատարվի ամեն մեկիս կյանքում։ Նաև խնդրում ենք, որ պահես ու պաշտպանես ժողովրդին քո ամեն չար աչքերից, նախանձի հսկողության պիղծ ոգիներից, ամեն տեսակի կախարդություններից և անեսքներից, չար դավանություններից, հակառակության աղոթքներից, սատանայական ծրագրերից ու պլանավորումներից։ Եվ ամեն չարիք մեր կյանքում Տեր աղոթում ենք, որպեսզի դարձնես բարին գործակից, որովհետև Տեր Հիսուս մենք սիրում ենք քեզ և հավատում ենք քո խոսքին, որ գրված է, որ Տիրոջը սիրողներին ամեն բան դառնում է բարին գործակից։ Որովհետև մեր հույսն ես դու Տեր, մենք չենք ամաչի, եւ մեր հույսը քո վրա ենք դրել Տեր, եւ մեզ չար բան չի մոտենա։ Օրդնյալ Հիսուս, զորացրու մեր հավատքը, որ հավատքով հաղթահարենք ամեն նեղությանը, եւ հիմա ով որ ինչ որ նեղության մեջ է, Տեր զորացրու, ես խոսեցի քո կամքը, Տեր, թե ոնց պետքա մարդ իրականում անի, որպեսի դուրս գա նեղությունից, եւ ոչ թե կուլ գնա նեղությանը, Տեր։ O lebre de şiki de kira folore bleredo. Acı de plen de klara folara gribire kira folore. Acı de brend de kriba lara fore. Acı de brend de şiki de kira blerendo. Es agotum em bor imas lutsun tas der amen meki. Agotum em der bor zor atsnes havatke. Bor pisi havatkov dima kayen yev hakta haren. Isus si zor avoranun of zor atsruter. O lebre de şiki bigilere fore bleredo. A gjithi blenke lëra fore dhe krida, a radhi kri fikidre kri falredo, a gjithi brendo. Haleluja. Jete më nasa asu foski meq, as të vatë asu ma vor qesën këni. Jete havatas asu foskin, qesën këni. Je vor nër havatke, ov karasi. Havatke da vëstahutjuna asu foskin, amos vatsutjuna asu foski handem, daja havatke. Հավատքը դա հնազանդությունն է Աստծո խոսքի։ Հավատքը դա համբերատարությունն է Աստծո խոսքով։ Հալելույա, եթե ես 4-ը բանը լինի քո մեջ, դու նեղություններից դուրս կգաս։ Տերը քեզ կպահի, ժողովուրդ ջան։ Այսօր մենք արդեն այնպիսի օրեր ենք ապրում, որ բոլորի աչքի առաջ կատարվում է հայտնության գիրքը։ Դրա համար մտածեք, որ զորանաք, որ հաղթահարեք և հասնեք սուրբերի ապշտակությանը։ Ամեն։